Սասնա ծռեր։ Դ հատոր։ Ը պատում։ Դավթի կռիվը։ Վիպասաց Խաչատուր Հովհաննիսյան։ Գրառողներ Սարգիս Հարությունյան, Արուսեակ Սահակյան։ 1971 թվական 19 օգոստոսի։ Հոկտեմբերյան Նոր Արտագերս։ Դավիթ։ Տարավ, գնաց, մնաց, երեխեն թմա մեղիրը։ Ձեռքը սրից փեխերքին արեցին, չարեցին, ճանկի միջեն չգրցան հանեցին։ Ասից էդի վերջի վերջո իմ գլխուն վնասը։ Էսեցին, երեխա է, բռնեցին, ըսձեռվնին վառեցին պոգից։ Արեցին, չարեցին, հնար Աստծու, ասեցին կտրիկ պան մը հոդը, հավգտի մը հատ կտրիկ հոդը, զագիշ կտակ ցուկ տրիկ հոդը, կտեսնակ ըս հավգտի հադիկ կվերու, թե ագիշ կվերու տակ ագիշ։ Դավիթ սրից ծիրկ ագիշ, զրգից վր լեզվին, լեզուն վառավ։ Լեզուն վառավ, ասեցին, քուտուն միրատ չեղնի, ըդի երեխա է, ըդի ասեց, ըս հավգի թորգից տակ ագիշ վերուց։ Մնաց, ժամանակ մի անցավ։ Անցավ, օ, Դավիթ քանի գերթը գզլե, քանի գերթը գզլե, ըրուժ։ Բռնից տրից երկու միլիցը ասեց, դարեք փրե պատման, սրեք փրե պատման իգեք, սրեք։ Ելան բռնեցին երկու միլիցը, բերեցին փրե պատմանու վրեն, ձեռք սրից մեկեն միլիցեն, մեկեն միլիցեն գախից։ Ասին յաման թորքեք զիս, մը թորքի կսկզի, դու թոր, էլա վերուս թորքից գնաց։ Գնաց հորողբոր, եկավ Սասուն։ Եկավ Սասուն, ժամանակ մնաց, ինչ երեխա կինի, թիվը կճարդը, ոտքը կճարդը, հնարավորություն չկա։ Քաղաք քաղքով ասեցին, օհան, մը կխտրիկ, աղաչոք զդերեխին, ջար արը։ Անեմ, ելավ տվից չոբան կեղի։ Տրից չոբան ելավ ծովասար, իրիկուն էր եկավ, ուր որ թռչուն մը գա, արջ, գել, աղվիշ, չնվար, խառնից իրար, բերից լցից քաղքի մեջ։ Վիրը մեկը արիրիմ երկուս, վիրը երկուսը արիրիմ հինգ։ Զարմացան, տվեցին խաբար ծենով Օհանին, Օհան ասեցին, մը կխտրիկ աղաչոք, զդերխին ջար արը, գսը, ինչ ջարեն իմ չեղնի, ելավ տվից նե տաղիղ ծիրկ ու նեջրութունը կենը։ Բարապ մը գորի գերցանը։ Ամեն օր գերթը գորգի մեջ լուրիրը գիշը։ Էդ բարաբսից քուշլինքը գոդրի բոլզմ գորեգն շաղիս։ Մնաց։ Ժամանակ մը անցավ, ժամանակ մը անցավ, էլի վերուծս նե տաղիղ գնաց, գնաց։ Մսրա մելիք ջամփցիրը 7 տարվան հարկ Սասուն չտվի։ Գնա, 7 տարվան հարկ բիր էգո։ Վերուց զորք եկավ։ Վերուց զորք եկավ, գնաց պարբուկ օրգի մեջ, ըսից քու փուրը պսուր փլի, ըս քու հոր ոսկին թին կչափին գոտով կտանին, դուն եկերիս իմ գորեգին կշաղիս, ելավ ինչը գսը, հա, ելավ գնաց։ Գնաց հասավ, գչափին զոսկին, ըսից, դու չեք գիտը չափեք, օրթգինան երեխա է, հəbə իմ ալ չափիկ, դուր ես կչափիմ։ Շարջից զգոց զոսկին քշից գոտու վրեն, փետը զրգից մեկ ոսկի վրեն չմնաց, թափա ոսկին ըսին, շոշանորդինը ինչ է գենա, բռնից աս կոդը շապարդից, շապարդից, ադիկը գլխու վրավով ընցավ, ելան փախան, թոզ ու թումնով գացին։ Գացին ասեցին, քու տուն ավրի, մեկ եկավ էդես մզիկ ուտեր, ասից, Դավիթն ա, ելավ վերուց զորք, ինչ զորք։ Վերուց եկավ, եկավ, դե ինքը էդ աղեղը գնաց պարվու գորեգի մեջ, Հեսից քու փուր ու փսուրը փլի, էլի կնե քու հոր ծին, քու հոր գուրս, քու հոր քոլոս, հնդը ֆլանտիխ, փագիր ես տուրիսան չիշխնը պանի դը ծիուն։ Երթիկ վերը գլնան պան, եկավ զարգից տուրը բացի ծինը քշից հանից, ծինը քշից հանից հորողբերսից, քու սովորը ցողի շլինքը գոդրի, ով սովորցուց ըսկզի, ախ, ըսից, քոլոստրից գլուխ իջավ հոդի։ Պամբակ ճղտից քոլոզի մեջ գլուխ մենձցավ, ելավ գնաց կռիվ, գնաց կռիվ ընկավ զորքի մեջ, հաճարտից, հաճարտից, հաճարտից։ Եկավ խեղճ բիծեմ քծ ես իմ, տոսից Դավիթ ջանսից, ինչու քսիպ քուսուպ կճարտիս, գխնդրի մե ինչ որ արիրը, հեյ հանը չադր։ Ուրս չադր։ Անի գոլորշիգը գելի հնդը քնած։ Ելավ քշից գնաց ըսեցին, չընկ զարթնցի, շողցին կութնի խուպ, դակ ցցին դրեցին ոտքերուն, երբ զարթնվավ, հայեցավ վր տավթին ուժը թափավ։ Ըսից, էլի կռիվ ենինք, ըսից կամաց, կամաց գելնինք կռիվ, սպասը, հա, սպասը, սպասը, սարքիրը հոր քաշը սխալին վրեն, եկավ, էգո արի նստինք, թինջանանք էլի կռիվ կենինք։ Գնաց փրթավ ընկավ հորու մեջ, բերի ջախցի քրիր գործից վրեն, ասից կնա հոդի մեռի։ Ձենով Օհան երաց տեսավ։ Ձենով Օհան երաց տեսավ, ասից, Սասնու աստղն բադավ, խավարավ չխավարի, էй, գնիկ նսից, քու դուն ավրի գայնիրի սերձին գմնաս, ասից չէ, ելավ փաթթից գաշին երկու կութնի կում շուկաշի, փաթթից ինքի ելավ ծովասար պոռաց ըսից, Դավիթ, կենդանիս ըսից, քու աջ թևի վրեն խաչ անը, աջ թևի վրեն խաչ անից, շաշկեն քաշից սարից, ջախցի քարիր ամեկ գդորը մեղավ, էլի ըսից, կենդանիմ, կռիվ ենինք, ըսից ենինք, ենինք, ըսա առաջի դարբիսնը, թե քույնը, Դավիթ ըսից քույնը, Սառաչի դարբը տվից Մելիքին, գնաց, հրթիար բաքր ու եկավ, ըս քուրզը զարգից, մեկ ժամ, երկու ժամ, թոզ ու դուման։ Ըսից կենդանիմ, ըսից մոդեր չելավ, գնաց, հեռեցավ, շատ հեռեցավ, եկավ զարգից, ըսից մեկեն վերջացավ, ըսից կենդանիմ, կենդանի, գնաց հաղմլե, եկավ էլի զարգից, ըսից կենդանիմ, ըսը հղիմ սրենը։ Հա, ըսից քու սրենը, իջավր հորու մեջ, յոթը գաշի, ջախցի քարիր գործեց վրեն ու մտավ հորու մեջ, մայրը եկավ Դավթի մայրը ըսից, Դավիթ, ես գխնդրիմ, դարբ մը իդասիմ խաթրուն, ըսից դարբ մը քու խաթրուն։ Մեկ էլ ըսից չես իդա Աստծու խաթր, ըսից մեկ էլ կիդամ Աստծու խաթր, մեկ էլ հաղը շաշկեն սարից։ Ջախցի քարիր գդրից առավ Մսրա Մելիքի գլուխ, արից երկու գդուր, հանեցին, գիշրեցին, ըսեցին, մեկ գդուր շատ է։ Բա ըսից, ես ու պետքը ուղիղ ըլնի, երկու գդուր հավասար, մեկ բլոր մեծ էր։ եկաւ եղաւ Սասնուն տէր վտիրեկան։ Տէր վտիրեկան Դաւիթին երեխայ չունէր, հեչ չունէր։ Հսխանդութը տարիրը գաղզուանը երեխայ ինէ չեղերը։ Ելերը գնացի։ Գացիր էր մէկ սինոր, բռնի ուրիշ հողի միջով սիրածը պայի։ Փեշկիրըմ հանիրը տուի ըտ սիրածին, ըսիրը թդղա եղաւ, գաբիս աջ թեւի վրեն, թղաղջիկ եղաւ, ուր էլ գաբիս գաբը։ Դղա գլնը։ Թքանի ժամանակ գնցնի օր մը գսը, գելնի մերթամ տեսնամ, ըտ կնկանեն երեխա չեղերը, գերթը, ըդիկա սահմանի մեջ, ըդիկա սահմանի մեջ ջուր գայլնի։ Գդը գլոզնա բլիտ ջրի մեջ, լող գնը, ըտ դղենը, դավթից եղերը, գսը, «Օ, դիկ ո՞վ եկաւ ծինը թորկից իմ չայրու մեջ ու մտաւ գլոխ գնը»։ Գնաց զարգից ըստ Դավիթը սպաննից, դղենը սպաննից։ Դղից սավայի ոչ մարդմ Դավիթ չսպաննից։ Էդ Դավիթը սպանվաւ, սաղ խրապ եղաւ աշխարհք։ Օհանլը, սաղ, սաղ, սաղ վերջացաւ, դղենլը։ Խանդուտ զինքի գցից բերդից։ Լացիրը, կորացի, մեկ մշակ մեղի էսիրը, խանդուտ ընչու գիլաս, Դավիթ մեռաւ ես ի տեղ, հմը փաթիրը շուր վր, աչվնին ու զինք ի ծոր։ Էդ քարը կար, որ խանդուտն իրեն գցել էր, գլուխը մտել էր էդ քարի մեջ։ Քարիրը բը հայտնի է, աղբուր, քարիր, տուր։ Դու տեսել ես։ Վա, կացիրի մտի մեջ։ Էդ քարին խանդութի քար չէիք ասում։ Չէ։ Էդ բերդնով է շինել։ Մեհեր։ Էդի բդադիր էր աշխարհքիվե, բդադիր էր մհեր, եկիրը ըսկան ջուր գելներ, նավմ ջուր գելներ բերդի դգուց, գերթեր արազ, մներ քծդ արազ, ըտ նավ ջուր, զդ արազ ամբեզ գգդրեր, գնցներ, գնցներ, ան ժամանակ էլի կառներ, խառնվեր իրար։ Ասիրը, ես ուր ելնի, զմպերդ վրդ աղբրին գշինիմ։ Ըտ մալ, զրգերեր, բերդ սուքիրեր, աղբուր միջուց հանիրը բերդի գլուխ։ Մարաթկու Աստվածածին նով է շինել։ Մեհեր, Դավթի հեր։ Հեմգը մարաթուկ ըտպե ժամ մը քծդի սուլթան, ինք հդը գողքին թաղած, մհեր։ Մարաթուկ եղել ես, Մհերի գերեզմանը տեսել ես։ Հա։ Ժողովուրդն ասում էր, դա Մհերի գերեզմանն է։ Հա, ժողովուրդ։ Գերեզման, տապանաքար քծ մարմար քար, ճերմակ, ու վրեն գրված էր։ Մկան կրակետ, ինչ կինանք, ինչ է գրուկ։ Ասում են, Մհերի վրեն լուս գիչնի։ Ծովասարի մասին ինչ էին ասում։ Դավիթը չէր գնում այնտեղ որսի։ Ծովասար Սասնու սարն էր։ Ծովասար գոլ էր։ Հնդերգիր, դրես եկա գոլ էր։ Դավիթ գսին, գոխիրը քարերու վրեն, ծիու ոտքիրու հիտ գերևեր։ Դեսերիմ, ըտ քարեր Ծովասարնը, շարունակը բը Դավիթ գելներ, իջներ Ծովասար։ Թմոն գսեր ճաղաց մեկը Դավթին։ Օր օր Դավիթ կացիրը գրան վրեն չեն զրգի, գրան։ Արաղուն գիչներ, տաներ լոմ, վերցեր վիզ, լոմը դրեն տակ, աղուն չկեր, չէր իգեն կաղուն ըլնեն, ըս լոմը քաշեն ջուր գաբեն վրեն։ Ըտ չլխի քարիրը մկ չկ դեսի, բլը հասկացիր ինք, կսեն Սասունցի Դավթի ճաղացնը։ Երկու ճաղաց էր, մեկ հնդեր բերդի գողքին, մեկլը հնդեր ջախրակ, ուր էր Թամոն գմներ։ Թմոն, գսեր, էդ ջախրակ գյուղլը Դավիթն է սարքի։ Էդ գեղը, էդ քաղաք զուդը քուրդութին է, Թմոն միջան հայ էր, Երկու տուն լը հիտ Թմոյին։ Ուրիշ ոչ մեկ հայութին չկեր, զուտը քուրդ էր, բլը ժամ դեռ չեն քանդե, Դավթի ժամ դեռ չեն քանդե։ Մեկ դին խարապ էր եղի, մյուս դին հնդը բարձած գայնած։ Իրավունք չկեր քանդելու։